Բարև ձեզ, սիրելի Աստծո ժողովուրդ։ Բարև ձեզ։ Աստված օրհնի բոլորին։ Այսօր էլ նույնպես ընտրել ենք մի շատ հետաքրքիր թեմա։ Կարդամ։ Այսուհետև միայն ջուր չխմես, այլ մի քիչ գինի գործածիր քո ստամոքսի և քո շուտ-շուտ տկարանալու համար։ Արկա, խնդրում եմ բացատրես, այսօր կան շատ մարդիկ, որ այս մասը վերցնելով խմեն գինի։ Միթե մարդավոր գինու մասին էր խոսքը, Պողոս Առաքյալը բժիշկ էր, որ խորհուրդ տվեց, ինչու համար խորհուրդ տվեց, բացատրի, խնդրում։ Ոնց որ անցած հաղորդումների ժամանակ, նույնպես այս հաղորդման մեջ էլ ես ուզում եմ նորից հիշեցնեմ, շեշտեմ, որ Պողոս նշանակում է պստիկ փոքր, իսկ Տիմոթեոսը դա Աստված պաշտող, թարգմանվում է Աստված պաշտող, այսինքն մենք բոլորս էլ Աստված պաշտողներ ենք, որ առաջնորդվում ենք Պողոս Առաքյալի թղթերով, այսինքն մեր միջի խոնարհությունն է մեզ առաջնորդում, և մեր միջի խոնարհությունն ասում է Տիմոթեոսին, Աստված պաշտողին, այսինքն ինձ քեզ, բոլորիս, բոլորիս ուղղում այս խոսքը, բոլորիս ավերաբերվում, ոչ թե կոնկրետ Տիմոթեոսին ասեց, այսօր բոլոր հավատացյալներին ավերաբերվում այդ խոսքը, որտեղ նորից եմ կրկնում կենդանի Աստծո խոսքը, Աստծո խոսքը մի անգամ չի ասվում վերջ անցնեմ անցյալ մնում, կամ ասենք էդ իլը չի էլի պետք գալի գլի, որ ոմանք են տես մտածեմ, ոչ, Աստված երեք այսօր հավիտյան նույնն է, հիմի տեսեք, գինի գործածիր, այսուհետև միայն ջուր մի խմի, չէ, կոնկրետ ստամոքսի համար միայն ջուր չխմես, հա, մենակ ջուր մի խմի, մի քիչ գինի գործածի քո ստամոքսի տկարությունների համար, տեսեք, ջուրը ասուխոսն է, նորից աստվածաշնչով, ջուրը ասուխոսն է, որը կենդանություն է տալի մարդուն, իսկ գինին բնագրով թարգմանությունով գինի վայելչություն է նշանակում, այսինքն ֆիզիկապես, տեսեք, Աստված այն երևույթից երևույթը ստեղծեց, ֆիզիկապես երևույթով գինին ի՞նչ է նշանակում, ի՞նչ է իրանից ներկայացնում, երբ որ խմում ես գինի, զվարճանում ես, վայելում ես, անցած անգամ ես ասեցի, թարազուից ընկնում ես, կամ բարձրանում ես թարազուից, բալանսից մարդը գինի խմելուց ընկնում է, այսինքն տխրություն եթե լինի, գնա թաղման տեղը խմած, դուրս կգա բալանսից, չափից դուրս լաց կլինի, բաներ կանի, իսկ երբ որ գնա ուրախության տուն, չափից դուրս կուրախանա, կթրվրա, և այլ և այլը, գինին բալանսից կցմա մարդուն, ստեղ Պողոս Առաքյալը Աստված պաշտողներին մեզ, ասում է մի քիչ գինի խմի տկարություններիդ համար, ոչ թե խմի որ տկարանաս, այլ քո տկարությունների համար գինի գործածիր, որն է Տիմոթեոսի տկարությունը, այսինքն որն է այսօր մեր տկարությունը, ամբողջ հավատացյալների տկարությունը, երբ որ ես ին վրա բերեմ օրինակ, դուք բան արեք ամեքդ, ձեր վրա պահարեք, երբ որ ես տեսնում եմ իմ եղբայրը մեղկա գործում, սխալ բան անում, ես տկարանում եմ, խի սխալ արես, խի, այ աղբեր, ես այսքան իրան օգնեցի, ես այսքան իրա հետ լավ եմ էլ է, հլը տես ինքը ինձ ինձ վատ բան արեց, կամ մի եղբայր եկավ ինձ ասեց, Արկադի, գիտես, որ այս մարդիկ քեզ չեն ընդունում, քո հետևից ես բաներ էին խոսում, թե ինքը մոլորեցնող է, օտար վարդապետություն բերող է, և այլ, և այլը, ես տկարացա, այդ րոպեին ես տկարացա, ոնց, իմ հետ նստում են ջան ուրբան են ասեմ, Արկադիկ ջան փաթաթվում են, հետևից բան փասում են, տկարացա ես, ստեղ իմ միջի խոնարհության հոգին ասեց, ինչ ես տկարանեմ, մի քիչ գինի գործածի, այսինքն վայելչություն, մի քիչ փարդ ուրասուն, ուրախացի, գոհացի Աստվածանից, թե կա թեման, բալանսից բարձրացի, այդ բալանսը, այդ տկարությունը, որ ասեցին քո դեմ, այդ մարդիկ բամբասեցին քո դեմ, դրանից անցի, թող էդի, այսինքն գինիով, երբ որ ես… Շրջանցի, հա, գինի խմելը հենց այդ է, որ ենթադրենք եղբայրս բամբասմա, բամբասեցի իմ մասին չէ խոսած, ես գինի եմ խմում, ի՞նչ է նշանակում գինի խմեցի այդ րոպեին, այդ րոպեին ես փառք եմ տալի ասում, Տեր Աստված, ողորմություն արա իրան, իրա մտքերը բացառաթող հասկանա էսի, հասկանում եք, ես չեմ տկարանը, Պողոս Առաքյալն ասում է տկարությանդ համար գինի խմի, երբ որ ես հասկանում եմ, այդ գինի վայելչություն եմ ապրում, իմ տկարությունը արդեն վերանում, այլ ես տկարություն չեմ ունենում, սենց մի հատ աշխարհիկ օրինակ ասեմ, այդ շատ վաղուց էր, ես էլ հավատքի մեջ չէի,
մի հատ ընկեր ունեի, իր հերը անթատ իրա վրան խոսում էր, թե շատ ես խմում, անթատ հարբած ես տուն գալի, լեքո թայ տղերքը տես ինչ են անում, փողեր են աշխատում, իսկ դու հարբած ես կամ ծխում ես կամ փող չես աշխատում եւ այլն, ասենց անընդհատ, անընդհատ հերը խոսում էր իրա վրան։ Մի օր էլ միասին այդ ընկերոջս հետ եթում էի, նորից հերը խոսած խոսած ինչ որ բաներ լսեի իրա մասին։ Ես ընկերս այդ տղեն, որի հերը որ խոսում էր իրա վրան, սկսեց երգել բարձր բարձր։ Հերը խոսում է բարկացած ինքը բարձր երգում է, չի լսը։ Հասկանում եք ինքը ոնց որ եդրոպեին գինի է խմում, որ հոր ասածը չհասնի իրան, չկրվեն իրար հետ, որտեղ ամեն օր կռիվ էր իրաց մեջ։ Ես էսի մոտավորապես օրինակ ասեցի, ամենից էլ մենք հասկանանք հոգեոր կյանքի մեջ, երբ որ տեսնում ես, լսում ես ինչ-որ մի բան, եղբարդ մեղ գործես, տկարանում ես դու, տկարանում ես, հավատացյալ ես, բա դու էլ հետ կանես, ոչ, Պողոս Առաքյան ասում է, գինի խմի մի քիչ։ Ավելի լավ մտնես երկնքի արքայությունը գինի խմելով այդ քո վայելչությունով, քանզ թե տկարանաս, անպատվես եղբորդ, անարգես, հանդիմանես, խռովես, բարկանաս իրա վրա եւ այլ եւ այլ։ Իհարկե դա լավ չի։ Հա, հենց այս գինու մասին ասեմ, որ ավելի լավ է քո տկարությունների համար, քո ստամոքսի եւ քո տկարությունների համար մի քիչ գինի գործածի։ Պարզը։ Աստված օրհնի։ Հասկանալի է։ Հա, քո տկարությունների ու ստամոքսի տկարությունների համար էլ էսել ասեմ մի փոքր էլի, ստամոքսի տկարությունը որն է ու մեր տկարությունը որն է։ Ստամոքսը բնագրով մեր ուտելու, չէ, ուտելու, մենք ինչ որ ուտում ենք, այդպես մեր ստամոքսը, ու մեր ստամոքսից նոր տարածվում է մեր օրգանների, մեր ոսկորների, մեր մարմնի մեջ։ Մարսում ենք այսինքն։ Մարսում ենք, հա։ Կերակուրը սկզբից գնում է ստամոքս, հետո նոր մարսողության մեջ։ Երբ որ ես շատ սոված մնամ, օրերով, ամիսներով, կտկարանամ, իմ աչքերն էլ լավ չի տեսնի, ակաժներս էլ լավ չի լսի, ուժս կթուլանա, ու կամաս-կամաս կգնամ մահվան։ Բայց որ ես կերակուր եմ ուտում, իմ ստամոքսի միջից կերակուրը տարածվում է մարմնի անդամների մեջ, արյանս մեջ, այդ կերակուրը ամեն իր ֆունկցիա կատարում է, մի խոսքով, բժիշկ չեմ կարող մանրամասը կոնկրետ ասեմ, բայց սենս է կատարվում։ Ու իմ աչքերին տեսողություն է տալի, իմ ակաժներին լսողություն, ուժ է տալի ինձ եւ այլ եւ այլ։ Այս ստամոքսը հոգեվոր իմաստով իմի Պողոս Առաքյալը ասում է, քո ստամոքսի համար, քո ստամոքսի տկարությունների համար գիրի խմի։ Երբ որ մենք կարդում ենք Աստվածաշունչը մարմնավոր, Աստվածաշունչը խոսքն է, մեր հոգևոր կերակուրն է, որը մենք ուտում ենք։ Հիսուսն այդ ով որ ինձի չուտի չխմի, մարմնի չխմի, կյանք չի ունենա։ Ուրեմն մենք ուտում ենք Հիսուսին, այս խոսքերը Հիսուսն է։ Եվ այդմա Հիսուսը մեր ստամոքսի մեջ, մեր ստամոքսի մեջ, մեր ստամոքսից տարածվում է արդեն մեր մարմնի անդամների մեջ։ Երբ որ տարածվում է, տեսեք, երբ որ ես չարբան եմ տեսնում, ինչ որ կա իմ ստամոքսի մեջ, տեսանելի է տալի իմ աչքերին։ Ես չար եմ վերաբերում այդ եղբորին։ Բա գրված է, եղբայրդ, որ մեղ կա գործում տունդ մի թող։ Այս գրված է ընկերակուրը, որ ես կերել եմ իմ ստամոքսի մեջ, ու ստամոքսս տկարանում է իմի։ Որ ես նկատում եմ եղբոր սխալը, բայց որ ես մեղք եմ գործում, ծածկում եմ այդ իմ գործած մեղքը։ Հասկանում եք մոդարապես ինչ է նշանակում ստամոքս։ Ինչ վարդապետություն այսօր դու կարդաս ընդունես քո ստամոքսի մեջ, այդ ու քեզ կյանք է տալի, տարածվում է քո մեջ։ Դրա համար ասում եմ ողջամիտ վարդապետությունը։ Իսկ ստե Պողոս Առաքյալն ասում է գինի գործածի մի քիչ։ Գինի վայելչությունն է, ինչ որ կարդում ես մի քիչ վայելչություն օգտագործի։ Ես հավատում եմ, որ Տերը ես մեղ գործող եղբորս կների։ Վայելչություն եմ ապրում, հավատքով չեմ էլ նկատում իրա մեղքը արդեն։ Հենց այս գինին է, որ իմ ստամոքսին ու իմ տկարությունների համար է։ Մենք պետք է ուրախ լինենք ամեն բանի մեջ։ Պատերազմ է այսօր, սովա, սրացությունը, այս այն է, ճիշտ է տխրարար ասենց ասած, բայց կատարվում է ասու խոսքը։ Մի քիչ գինի գործածի դրան, որ ասու խոսքը կատարվում է, ճիշտ է տխուր է, լավ չի, բայց բդի կատարվի ու կատարվում է։ Մի քիչ ես գինի եմ օգտագործում ու հետի թեթև եմ տանում, այդ լուրերը, այդ ամեն ինչը։ Հասկանում եք, սիրելի քուրս եւ եղբայրս, գինի գործածեք, գինի վայելչությունն է, Աստվածային գինին։ Հիսուս նայեց, «Էլ ես որդատունքի գինուց չեմ խմի, կխմեմ հաջորդ անգամ հորս արքայության մեջ ձեզ հետ միասին»։ Հասկանում եք, գինին հոր արքայության մեջ ձեզ հետ միասին։ Այսօր ասու արքայությունը մեր մեջ փնտրեք, Հիսուս նայեց, ձեր մեջ փնտրեք։
իմ մեջ, քո մեջ Աստու արքայությունը դու պետք է փնտրես, եւ քո մեջ փնտրելուց Աստու արքայության մեջ գինի կխմես Հիսուս Քրիստոսի հետ, այսինքն ես խոսքի հետ։ Սա շատ լավ, իրոք կարևոր թեմա է, որ այսօր շատ մարդիկ այս խոսքը վերցնելով դուք հարցրեցիք մի քիչ առաջ Մելան, որ վերցնելով գինի են խմում։ Օ՜, Պողոս արաքարը Տիմոթեոսին ասես գինի խմի։ Ուրեմն կարելի է գինի խմել։ Մարմնավոր են վերցնում սրանք, հա խմի, ինչ պիտի անի քեզ գինին։ Ուզում ես խմի, հարբի։ Ուզում ես մի խմի, սրա մասին չի խոսում Աստված։ Երբ որ դու ռուլի ես նստում, ճանապարհ ես հեթալու, խմում ես գինի։ Չես խմում, ինչի համար, որովհետև վնաս կտաս քո, ավարյա կտաս կամ կբռնի գայչնիկը, ոստիկանը, ասենց ասած, կզրկի քեզ օֆերությունից։ Դրանից ելնելով զսպում ես քեզ, չես խմում։ Հիմի նույնը, եթե ես գինի խմեմ ֆիզիկապես, եղբայրները գան, ես հարբած իրանց հետ ո՞նց նստեմ Աստվածաշունչը, խոսամ։ Կամ ես հարբած ո՞նց կարդամ Աստվածաշունչը, բան չեմ հասկանա։ Կամ հարբած լինեմ, փողոց չեն ասես, Աստվածը պաշտես, ինչ անեմ։ Դրա համար չեմ խմեմ։ Բայց ֆիզիկապես, էդի ֆիզիկապես, բա հոգեպես գինին։ Հոգեպես գինին Աստվածաշունչը չի արգելեմ խմել, սիրելի քույրս, եղբայրս։ Հոգեպես ասում եմ, որ մի գինովցի, այսինքն մի շատ հարբի։ Ստեղ է Պողոս արաքյալը Տիմոթեոսին ասում է, մի քիչ գործածի գինի։ Հենց այս վայելչությունն է։ Իսկ գինու հարբեցողությունը, որ նա շատ հարցեր կառաջանան, ձեր մեջ խոսքը չի երկարի կներեք, այս հարցերը պատասխանեմ, գինին, որ ասում է, գինու մեջ անարագություն կա։ Հարբեցողությունը, մի հարբի, մի գինովցի։ Գինի կարելի է, բայց գինովնալը չի կարելի։ Ուրախանալ կարելի է, բայց շատ ուրախանալը չի կարելի։ Տեսեք, կոնկրետ հարմարությունը սենց է դուրս գալի։ Երբ որ ես Հիսուս Քրիստոսն ասում է, ուրախացողի հետ ուրախացի, տխրողի հետ տխրի։ Հիմա ես տխրողի հետ որ ուրախանա, ո՞ս կլինի, չի լինի դա։ Սիրուն չի լինի։ Պետք է լինի հարբեցողություն արդեն։ Հոգևոր իմաստով կլինի հարբեցողություն։ Մեկը սկի մեջ է, ողբի մեջ է, ես այդամ ուրախանամ, ասեմ ուրախացեք, ես հարբած եմ ուրեմ։ Հենց ստեղ ասեմ, մի հարբի։ Բայց մի քիչ գինի գործածելը, որը կլինի, որ ես տենամ տխրության մեջ է, իր հետ տխրեմ, բայց սրտիս մեջ հավատք ունենամ, որ այդ Աստված կմխիթարի իրան, Աստված ես վշտից դուրս կհանի իրան, ու էդի ինձի կբերի ուրախություն, վայելչություն։ Շատ խորը իմաստներ կան, շատ խորը մտքեր կան, Մելանյա, որ ինչքան խոսանք, ինչքան խորանանք, այնքան անդադար խոսքը։ Աշկանով ավարտենք երևի, սիրելի Աստծո ժողովուրդ, Աստված ձեր հետ։ Տերը ձեր հետ, ինչ է մյուս հաղորդում։